Սիրելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք հողազրկել հայ ժողովրդի երծված պատմությունը։ Ազգերի ծագումնաբանության ամենահավաստի աղբյուր ունենալով Աստվածաշունչը, մեզ համար բացահայտել ենք Թորգոմ, Հայկ, Արամ, Հայրիս անվանադիր նախնիների անունները Աստվածաշնչում։ Բացահայտել ենք նաև Նոյից մինչև Աբրահամ քայնայպիտական կարգի գոյությունը և արել ակնարկներ, որ այդ կարգը վստահված է եղել Աստծո կողմից մեր նախնիներին, Հայրիս։ Միաժամանակ խոսել ենք նաև մինչ Մովսեսը և կամ նրան ժամանակակից զուգահեռաբար ճշմարիտ աստվածապաշտության քահանայական շարավիղի գոյություն ունեցած լինելու մասին համաձայն Սուրբ գրքում տեղ գտած տեղեկությունների։ Դրանք առնվազն երեքն են՝ ծննդոց գրքում Մելքիսեդեկ, քահանայապետը, Հոբի գրքում Հոբ, քահանա և նրա քահանա ընկերները, ինչպես նաև Թվոց գրքում Բաղամ տեսանող Մարգարե Աստծո։ Այս վկայությունները Սուրբ գրքի բավական են հասկանալու համար, որ ճշմարիտ աստվածապաշտության հիմքը Աբրահամով չի դրվել աշխարհում, որի հայրը իմիջալյոց եղել է կրապաշտ Թարան, այլ ինչպես Տերն է ասում, իմ անունը հայտնի է եղել ամեն ազգերի մեջ և որ իսկապես հրյաներից առաջ Աստծո ընտրյալ ժողովուրդ եղել է, անառարկելի է։ Լավ, մեկը կարող է ասել, որ թվարկած անունները վերաբերում են անհատների, սակայն այսօր մենք պետք է մեկ այլ հարցի պատասխան գտնենք. արդյոք որևէ ազգ, մինչև Իսրայելի իհայտ գալը, կրել է իր վրա թագավորական քահանայության առաքելություն։ Երբ Նեբրովտով աշխարհը կրապաշտության մեջ ընկավ, հայոց նահապետ Հայկը Աստծուց շնորհ գտած լինելով նրա դեմ ըմբոստացավ և հաղթեց Բելին։ Վերադառնալով հայրենիք, բնակություն հաստատեց մի վայրում, որն այսօր հայտնի է որպես հայկական լեռնաշխարհի Տուրուբերան աշխարհի հարկ գավառ։ Եկեք ընթերցենք Վիկիպեդիան, թե Վիկիպեդիան ինչ է ասում ընդհանրապես հարկ գավառի վերաբերյալ։ Հարկ մեծ հայքի Տուրուբերան նահանգում գավառը, կենտրոնը Կոբ, տարածվում է Արածանի գետի վերին հովտում, Տարոն, Վարաժնունիք, Ապահունիք և Բզնունիք գավառների միջև։ Վիկիպեդիայի հոդվածագիրը այնուհետև շարունակում է. հարկի մասին տեղեկությունները սակավ և կծկտուր է։ Համաձայն Մովսես Խորենացի, ով վկայակոչում է Մարա Բասկատինային, Հայկը վերադառնալով հայրերի երկիրը, հարկ, այնտեղ ինքը կառուցում է Հայկաշեն դաստակերտը, որը համարվում է նաև մեր անվանադիր նախնի հայկի բնակության սկզբնատեղը բնականաբար, ըստ այդ ավանդական պատմության, Հայկը հարկը ժառանգություն է թողել որդիներից Մանավազին, որն իր անունով հիմնել է Մանավազակերտ բերդաքաղաքը։ Մինչև 4-րդ դարը հարկը ժառանգաբար տիրել են Մանավազյանները, նրանց իշխանանիստ կենտրոնն է եղել Մանասկերտը։ Մանավազյան նախարարության բնաջնջումից հետո Արշակունի Խոսրով երկրորդ կոտակ թագավորը հարկը պարգևել է Աղբյանոսներին, որոնք Մանասկերտը դարձրել են եպիսկոպոսանիստ կենտրոն։ Աղբյանոսյան եպիսկոպոսներից 6-ը 4-ից 5-րդ դարերում դարձել են կաթողիկոս։ Ներսեսի վարկում հիշվում է հարկանց նախարարությունը։ Սրանք դուք կարող եք այս տեղեկությունները գտնել Վիկիպեդիայում։ Ես ընթերցեցի հակիրճ, բայց այնուամենայնիվ դուք ուշադրություն դարձրեցիք, որ հեղինակները բոլորը գտնում են, որ հարկի մասին տեղեկությունները սակավ են։ Առհասարակ ես մի բանի վրա եմ ուզում ուշադրությունը ձեր բևեռել, որ երբ որ Խորենացու մոտ մենք հանդիպում ենք հայկի ամբողջ, ասենք, հայկազունների թագավորական այդ սերունդի շարքին, մենք այնտեղ տեսնում ենք գերազանցապես արամանյակի սերածների մասին ավելի շատ տեղեկություն է Մովսես Խորենացին մեզ տեղեկություն հայտնում, քան Խորի և Մանավազի։ Իհարկե Խորենացին նշում է, որ հայկը ունեցել է արամանյակ որդի, որին ունեցել է Բաբելոնում, ունեցել է Խորին հետագայում և նաև Մանավազին։ Խորի և Մանավազի մասին բավականին քիչ տեղեկություններ է հաղորդում Խորենացին, թե ինչու է դա այդպես, ես դրա մասին հետո կասեմ։ Եվ այս Մանավազի մասին մենք պետք է մի փոքր ավելի մանրամասնենք, որովհետև ըստ էության Մանավազին փոխանցած լինելով Հայկը հարկ գավառը, պետք է որ մի կարևոր խորուրդ փոխանցած լիներ նաև Մանավազին, և դա այդպես էլ եղել է։ Ղևոն Դալիշյանը Մանավազի ժառանգությունը հարկի և նրա եղբոր մասին
խորի մասին տեղեկացնում է, որ խորը հաստատվում է հարգավառի արևելյան մասում, որը հետագայում կոչվում է ապահունիկ, եւ այդ գավառի հյուսային մասը ըստ էության շնացնում են խորխորունները։ Իհարկե, երբ ուշադրություն ենք դարձնում, արամանյակին հասնում է հայկական լեռնաշխարի բուն միջնաշխարը։ Վանալիճի ամբողջ շրջակայքը տուրուբերանով բաժին է հասնում մանավազին, իսկ հյուսիս-արևելյան շրջանը այս տուրուբերանից բաժին ապահունիքը բաժին է հասնում խորխորունների։ Ուզում եմ, որպեսզի իմանանք, որ Մանասկերտ այն քաղաքն է, Մանավազակերտ, սկզբում Մանավազը իր անունով այդ քաղաքը կառուցելով, հետագայում ինչն է փոխվել եւ դարձել է Մանասկերտ։ Այն քաղաքներից է աշխարհի հնագույն, որ 4000 տարի շարունակ այդ քաղաքում բնակություն են հաստատել եւ այդ քաղաքի անունը նույնիսկ չի էլ փոխվել եւ միջև հիմա էլ գրեթե այդ քաղաքը գրում է նույն անունը։ Մանավազյան գտնում են, որ հայկը պատահական անունով չէր կոչի իր որդիներին, քանի որ դեռևս հայկյան ժամանակներից, ինչպես ասվում է, իրենց սրերով ամենը ամենի կողերն էին խոսում, ասել է, թե յուրաքանչյուրը տիրել էր ուզում, եւ մեկ բրունցքի համար բասկի կամ ազգը հնազանդ պահելու ապագայի հույսով էր, որ հայկը իր որդիներին անուններ էր դնում, եւ ահա որդիներից մեկին Մանավազի այդ անունով կոչելով բնականաբար ինչ-որ խորհուրդ էր հայկը փոխանցում ապագա սերունդներին։ Անվան ստուգաբանությունը գրքերից իմացանք, որ Մանավազ կամ Մանաբազ հին պարսկերեն նշանակում է մեկ բազկով օժտված, այսինքն Մանաբազ նշանակում է մեկ բազկով օժտված, բայց դու կարող եք ասել, չէ՞ որ Մանավազը, ինչու Մանաբազ։ Այս բառը պարսկերենով, քանի որ պարսիկները հնդեվրոպացիներ են, նույնպես իրենց արմատում բազու բառ ունեն, ինչպես եւ հայերեն բազուկը, եւ այստեղ մենք հստակ տեսնում ենք, որ գործ ունենք իսկապես մեկ բազկով օժտված լինելու, նաեւ հայերենով արտահայտված իմաստի հետ։ Գործ ունենք այդպիսի մի հստակ ձևակերպման հետ, որ անունը իր մեջ պահանակում է միավորելու մեկ ձերքի մեկ հզոր բազկի տակ իշխանությունը կենտրոնացած պահելու, ասենք, գաղափարը։ Մանավազ կամ Մանաբազ, ինչու ենք մենք ասում, որ Մանաբազը եւ Մանավազը կարող են նույն անվանումը լինել, եթե պարսկերենում Մանաբազ է եւ բազուկ բառը այնտեղ կա, ապա հայերենում ինչու բն չկա։ Բանն այն է, որ հայերենում վ, բ-ի հնչյունական փոխակերպումների օրինակները շատ են, օրինակ աբա, ավա, երեբունի, երևան, բն վ-ով փոխակերպում է հաճախ, եւ չի էլ բացառվում, որ ի սկզբնական անունը ստացել է Մանաբազ, ինչպես պարսկերենում, հետագայում է, որ այն հնչյունափոխվել է Մանավազի։ Հետաքրքիր է, որ Մանավազի սերունդների մեջ հայտնի է Մանավազի թոր բազի սերունդը, բզնունիները։ Որոշները բազայակիրների հետ են շփոթում բզնուներին, որ իբր արքունիկում որսատեղիներում նրանք այդ ծառայությունն են մատուցել, բազեներ են իրենց հետ կրել, բայց սա իրականության հետ չի համապատասխանում։ Այստեղ մենք գործ ունենք նորից Մանավազի թոր բազին, ինքը արշակունիների գաղակալման ժամանակաշրջանում չի ապրել, ինքը շատ ավելի, նրանցից թերևս մի 1500 տարի առաջ է ապրել Մանավազի թորը, եւ հնարավոր չէ, որ բազի անունը բազե անվան հետ որևէ ձևով առնչվեր։ Այստեղ մենք կրկին բազկի հետ գործ ունենք, սակայն սրանով այս առեղծվածային տոհմի պատմությունը չի ավարտվում։ Եվ ինձ հետաքրեց հատկապես, ինչպես ես նշեցի, թե ինչու Մովսես Խորենացին Մանավազյանների մասին շատ ավելի տեղեկություններ մեզ չի հաղորդում, եւ բավարարվում է միայն Խոսրով Կոտակի արշակունի այս թագավորի կողմից Մանավազյանների տոհմը վերացնելու եւ տիրույթները ինչ որ եպիսկոպոսական տոհմի աղմյանոսներին այդ տոհմին նվիրաբերելու պատմությամբ, ինչու է Խորենացին սրանով ավարտում Մանավազյանների մասին եղած պատմությունը։ Եկեք մեկ անգամ էլ ընթերցենք պատմությունը, դարձյալ անդրադառնանք Վիկիպեդիային։ Ըստ քրիստոնեական պատմագրությունում ընդունված վարկածի 330-ական թվականներին Մանավազյանները վիճելի կարվածների համար անհաշտ կռիվներ են մղել իրար հետ, ազգակից իշխանական տոհմերը, որոնք միշտ վիճել են իրար հետ, բզնունները եւ որդունիներն են եղել։ Չկարողանալով հաշտեցնել կռվող կողմերին, Խոսրով 3-րդ կոտակ թագավորի հրամանով սպարապետ Վաչե Մամիկոյանը ոչնչացրել է նրանց, ոչնչացրել է, շեշտում եմ,
Եվ փոքր ծեր երեխայից միջև մեծը տարիքով բոլորին ոչնչացրել է, նրանց եւ բռնագրավել տիրույթները։ Հարկ գավառը տրվել է Աղբյանոսների եպիսկոպոսական տոհմին։ Իրականում Խոսրով 3-րդ թագավորի կազմակերպած սպանդի հնարավոր պատճառները այլ էին, քանի որ Մանավազյանների իշխանական կալվածքը հարկը չէր սահմանակցում ոչ որդունիքին, բասենգավար, ոչ էլ բզնունիքին։ Վիկիպեդիայի հոդվածակիրը վկայում է, որ հարկի մասին տեղեկությունը սակավ է և կծկտուր, ինչպես նշեցինք վերևում։ Եվ այժմ այս փոքրիկ հատվածից երկու կարևոր եզրահանգման ենք մենք գալիս։ Առաջինը, հեղինակը նշում է, որ ըստ քրիստոնեական պատմագրությունում ընդունված վարկածի, այսինքն մեզ հասած տեղեկությունը ինչից է, ինչ աղբյուրից է գալիս, բնականաբար մատենագրական շարքից, որը մենք միշտ էլ ասենք մեծ հաճույքով ընթերցում ենք մեր մատենագիրներին, ովքեր որ գրում են մեր ժողովրդի պատմության արքաների, նախարարական տների եւ այլի մասին։ Եվ ահա այս քրիստոնեական պատմագրության մեջ ֆիքսված մի եղելության մասին է խոս գնում, եւ սա համարվում է վարկած, միակողմանի ներկայացված, եւ կփորձենք դա բացահայտել, որ 330-ական թվականներին մանավազյանները վիճերի կալվածների համար այս երկու մանավազի երկու թորներից, բազից եւ որդուններից առաջացել են երկու նախարարական տներ, իբր թե վիճել են իրար հետ հարկ գավառի համար, չկարողանալով հաշտեցնել Խոսրով 3-րդ կոտակ թագավորը այս երկու եղբայրներին, եղբայրական ազգակից ասենք տոհմերին, Սպարապետ Վաչեն Մամիկոնյանին հրամայում է, որպեսզի ոչնչացնի նրանց ամբողջ տոհմը և գիրույթը հանձնի Աղբյանոսների եպիսկոպոսական տոհմին։ Հոդվածակիրը նաև ասում է, իրականում Խոսրով 3-րդ թագավորի կազմակերպած սպանդի հնարավոր պատճառները այլ էին։ Ես փորձում եմ ուղղակի այս երկրորդ կետն էլ հասկանալ, ինչու հոդվածագիրը նշելով այսպես այլ էր և ինք գոնե իր կողմից որևէ թեզ չի առաջարկում։ Պատմաբանները կամ չեն ցանկացել, կամ են նրանց չեն թողել ճշմարտությունը բացահայտել այս ողբերգական պատմության։ Բայց մենք կբացահայտենք այս արյունալի իրադարձությունը և նրա, ասենք, պատճառները։ Եվ ոչ միայն սա, որովհետև գտնում են, որ 4-րդ դարի սկզբներին սկսած Հայաստանում առնվազն 4 խոշոր իրադարձություններ են տեղի ունեցել, որոնցից յուրաքանչյուրը, ես կարող եմ ասել, որ հիմք կարող էին հանդիսանալ Աստծո կողմից հայ ժողովրդի անիծքի տակ ընկնելու, պետության և հայրենիքի կորստյան հասնելու և դարերով աշխարհասփյուռ թափառական մի ազգի վերածվելու։ Քրիստոնյա հրճակված երկրում, երբ իբրև հեթանոսությունից անցում էր կատարվել ավելի վեհ մարդասիրական գաղափարներով պաշտամունքային համակարգի, նմանատիպ եղերնը ինչպես հասկանալ։ Դուք չեք զարմանա, եթե ընթերցեք Փաստոս Բյուզանդին։ Փաստոս Բյուզանդը իր հայոց պատմության գրքում տեղեկացնում է, որ դեռևս քրիստոնեության կրոնի պարտադրումը, որը սրով և արյունով տեղի ունեցավ, որևէ արդյունք ցանկալի չէր տվել, քանի որ իր ժամանակակիցներն անգամ գրեթե այդ դեպքերից 2 դար հետո քրիստոնեությունից ոչինչ չէին հասկանում։ Եվ Խոսրովի ու Աղբյանոսների այսպիսի դաժանության վրա կարելի էր զարմանալ իրոք, եթե նման դեպքերը շարունակական չլինեին։ Ես մի առիթով խոսել եմ արդեն անգլիացիայից հետախուզի Լորենս Արաբացի մասին, որը հենց այսպիսի փաստի վրա էլ է հենց կանգ առնում Սուրբ գրքի և հիշեցնում, որ հայ ժողովրդի դժբախտությունը կայանում է նրանում, որ հենց Կայենի ճանապարհով են գնացել և եղբայրասպան ազգ է մեզ համարում, և դրա պատճառով էլ գտնում է, որ արժանի հատուցում են գտել աշխարհով ցիրության լինելով։ Եվ այստեղ հարց է առաջանում, ինչու Խորենասին թեպետ այս մասին խոսում է, այս ոճրագործության մասին խոսում է, բայց խոսում է հպանցիկ։ Հասկանալի է, ժամանակի հոգևոր վերնախավի գրաքննությունը թույլ չէր տա Խորենացուն վերլուծություն անել սրանց շուրջ և ցույց տալ, թե որն է իրական պատճառը եղել վերոյուշյալ եղերնագործության։ Մատենագիրները մի բան չեն թաքցնում, այն որ հոգևոր վերնախավը խոշոր ավատատեր և գյուղերի ու հողերի ահռելի սեփականատեր էր, դա հայտնի էր բոլորին։ Ավելորդ չի լինի նշել նաև այն, որ Խոսրով կոտակը երկրի այնքան թույլ կառավարիչ էր,
որ անգամ կաթողիկոսը երկրում ավելի պատվաժան էր եւ նրա խոսքը հաճախ վճռորոշ։ Միայն մի փաստ նշեմ, որ հենց այս վրդանես կաթողիկոսը Գրիգորի ավակ որդին նամակով խնդրում է Հռոմին օգնել Հայաստանի զորքով, ինչն էլ Հռոմն անում է եւ ուղարկում Անտոնիոս անունով զորավարի։ Հարց է առաջանում. Ինչու՞։ Պատասխանը տալիս են մատենագիրները. Երկրում անխաղաղ վիճակ էր, մի կողմից հեթանոսներն են գլուխ բարձրացրել, մյուս կողմից են աղանդավորները։ Եվ սրանց երկուսին էլ պետք է ոչնչացնել։ Ահա այսպես են հոդը կառավարել կաթողիկոսները։ Սա մեկ անգամ ևս հուշում է, որ արևմտամետ Վրթանեսը հոր Գրիգորի նման Հռոմի կողմից նշանակված հոգևոր առաջնորդ է, իսկ Եղիշեն հիշատակում է նախարարների նամակից, որ նա ազգությամբ հույն է, եւ ինչպես մենք քրիստոնեությունը որպես պետական կրոն պարտադրելու մասին Բյուզանդիայի կողմից մեր հաղորդաշարի հաղորդումներից մեկում նշել էինք, այդ գործընթացը շարունակում էին Գրիգորի հաջորդները։ Հիշենք, որ հենց Հռոմն էլ իրեն հարմար թագավորներ էր կարգում Հայաստանում։ Ահա թե ինչու հենց հարքին տիրելու մոլուցքով էլ սարքվում է նախարարական ազգակից տների գշտություն, իսկ արդյունքում պղտորաշ ջրում ձուկ որսալն արդեն հեշտ էր։ Հոգևոր վերնախավը շահագրգռված էր հատկապես հարքին տիրելու, քանի որ հենց այնտեղ էին կենտրոնացած ընդդիմադիր հայկազումները։ Այժմ արդեն պարզ է, թե ինչու էր հարքը այդքան կարևոր և թե ովքեր էին պարթև և արշակունի կոչվածներին խանգարում։ Մեր կողմից բերված եզրահանգումները հիմնավորենք մի քանի փաստարկներով։ Հայկը, հարքը և իր հայկաշեն դաստակերտը հանձնում է իր որդի մանավազին։ Հայկը թաղված է հարքում։ Հայրերի գերեզմանը մի վայր է, որտեղ ոչ միայն այցի են գնում հայրերի հիշատակի համար և այն սրբորեն պահպանում, այլ հայական պատգամների կատարման մի տեսակ մշտական ստուգատես էր դա։ Հարքի ժառանգությունը հայքից փոխանցված հոգևոր կենտրոնի ժառանգության իմաստ է ստանում։ Հարք, ինչ է նշանակում այս անվանումը։ Նախքան այս բառի իմաստի ընկալումը, սկզբում ուզում եմ նշել, որ շումերական և առհասարակ բազմաթիվ հնագույն առասպելներում և ավանդություններում իրենց նախնիներին աստվածացրել և աստվածներ են անվանել, և միայն հայերս ենք, որ աստվածահաճո հարկ անունով ենք միայն հիշել նրանց։ Եթե միջագետքում աստվածների իջման վայրը լեռը կամ լեռներ են անվանվում, հայերը իրենց նախնիներին ոչ թե աստված, այլ նահապետ են անվանել։ Շումերական արձանագրություններում աստվածների խորհրդարանի վայրը հայկական լեռնաշխարն է եղել։ Պատահական չէ, որ հույները մյուսների պես իրենց նահապետներին աստվածացնելով Օլիմպոս լեռը նրանց իջման և խորհրդակցելու վայր են համարել։ Սա մի հեռավոր արձագանք է այն մասին, որ հնագույն ժամանակներից ի վեր հայկական լեռնաշխարը համարվել է ոչ միայն սուրբ օրենքների երկիր, այլ նաև նահապետների քահանայական խորհրդի վայր, ինչը մեր պատմության մեջ հայտնի է որպես հայրերի նստավայր, հարք, և ուրեմն հարք հայրերի երկիր, հայրենիք հասկացությունը հոգևոր տար ունի իր մեջ։ Ի տարբերություն իր եղբայրների, արամանյակի և խորի, որոնք գնացել էին դեպի հյուսիս, մանավազը ոչ միայն ժառանգեց իր հոր հայկի ոստանը, այլ ինչպես երևում է, չհեռացավ այնտեղից։ Մանավազի անունը մնաց այդ և մերձակա գավառների վրա և հարավում հայտարարվեց որպես տուն մանավազյա կամ Մինա։ Ձեզ սա չի ուշում սուրբ գրքի տիրոջ այն հրահանգը, որ ասում էր Բաբելոնի վրա, որ պետք է հրավիրել Արարատի, Ասքանազի և Մինիի թագավորության ներկայացներին, թագավորություններին, իսկ միթե 4-րդ դարի սկզբներին մանավազյանները քրիստոնյա չէին, ինչու էին նրանք կոտորվելու այդպես դատապարտված, իհարկե քրիստոնյա էին, ավելի մաքուր քրիստոնեության ջատագովներ կարող էին լինել, ինչի մասին վկայում է այն փաստը, որ թոնդրակեցների շարժումը այստեղ մեզ թափ է առնում, 11-րդ դարի սկզբին հարկը հիշատակվում է որպես թոնդրակյան շարժման կենտրոն։ Արդյոք սա դարձյալ մի հեռավոր արձագանք չէ մաքրամաքուր հոգևոր արժեքների բնազդային ազդակներով կամ ինչպես կուզեք այսօրվա տերմինով ասած գենետիկ հիշողությամբ ճշմարիտ աստվածպաշտության պահպանման, որ իրենց վրա կրել են հարքի, հարի, հուրի քահանաները։ Ավելորդ չի լինի այստեղ նշել նաև կաթողիկոսների կողմից հարքի կարևորությունը վկայող այն փաստը, որ հենց հարքից են դուրս եկել հայոց 6 կաթողիկոսները։ Հարքից, ուրեմն շատ պատվաբեր մի գավառից։ Հայրերի կարևորությունը սուրբ գրքում բազմաթիվ տեղերից մենք իմանում ենք։
Ես հավատում եմ, որ ինչպես Աստված ասում է, ես եմ Աբրահամի, Իսահակի եւ կամ Հակոբի Աստվածը, նա Աբրահամին հայր արավ բոլոր հավատացյալների, ինչպես գրված է Հռոմեացի 4:11-ում. Եվ մենք էլ չպետք է զարմանանք, որ Աստված երբևէ մեր նախնիներից այս խոսքերը հայկի նույնպես ասած լիներ. Հայրերի խորհրդի լավագույն բացատրություններից մեկին ենք հանդիպում Սուրբ գրքում. Ահա մի դրվագ Սուրբ գրքից. Եվ Եղիսեն հիվանդացավ իր հիվանդությունով, որև և մեռավ. Եվ Իսրայելի հովաս թագավորը իջավ նրա մոտ և լաց եղավ նրա երեսին և ասեց. «Հայրիմ, հայրիմ, Իսրայելի կառքը և նրա ձիավորները»։ 4 թագավորած 13:14. Թագավորը Եղիսեին «Հայրիմ, հայրիմ» է ասում և ավելացնում, որ նա է Իսրայելի կառքը և նրա ձիավորները։ Ասել է թե զորությունը։ Ինչու՞։ Քանի որ այս թագավորը լավ էր հասկացել, որ զորավորը Աստծուն ճանաչողը և նրա հետ հաղորդ լինողն է, ահա այսպիսին է եղել նաև մեր հայկ նահապետը. Անդրադառնանք մարդկանց իրեն դարձնելու Աստծո ծառաների գործելավոճին. Դուք հիշում եք, որ Եղյա Մարգարեի առաքելությունը վերջին օրերում, ինչպես գրված է Մաղաքյա Մարգարեությունում, ինչպեսին պետք է լիներ. Ինչն էլ առնչվում է նոր կտականում Հովանես Մկրտչի անվան հետ, այն է, հայրերի սրտերը որդիներին և որդիների սրտերը հայրերին դարձնելու առաքելությունը, որը տրված էր այս երկու մարգարեներին. Եկեք կարդանք այդ հատվածը, Մաղաքյա 4 գլուխ 5-6. «Այ ես կուղարկեմ ձեզ համար Եղյա Մարգարեն, տիրոջ մեծ և ահեղ օրը գալուց առաջ, և նա պիտի դարձնե հայրերի սիրտը դեպի որդիքը և որդկան սիրտը դեպի իրանց հայրերը, որ մի գուցե ես գամ և երկիրը զարկեմ անեծքով»։ Այստեղ շատ պարզ մենք իմանում ենք, որ եթե հայրերի սիրտը որդիներին, որդների սիրտը հայրերին չդառնա, այդ երկիրը անեծքի տակ կընկնի։ Աստծո խոսքի մեջ հիշատակվող Աստծո պահանջը, հայրերի սրտերը որդիներին և որդների սրտերը հայրերին դարձնելի մասը մեծ տեղ է ունեցել նաև հայերիս մեջ։ Այստեղ տեղին է նշել, քանի որ միայն նահապետների կողմից ճշմարիտ Աստված պաշտության կարգ ու կանոնները կային սահմանված, ապա դրանց փոխանցումը հաջորդ սերունդներին և պահպանումը կենսական նշանակություն է ձեռք բերում։ Եվ որքանով սերունդները կպահպանեն դա, դրանով կպայմանավորվի նրանց հետագա գոյությունը։ Այժմ ես ցույց կտամ այն 4 ողբերգական իրողությունները, որտեղ են գտել հայոց պատմության մեջ 4-րդ դարում, որոնք իսկապես բավարար հիմք կարող են լինել, որ մի ողջ ժողովուրդ անեծքի տակ հայտնվել դժբախտաբար։ Հայրենակիցներ, շարունակում ենք մեր հայ ժողովրդի պատմության բավականին խնդրահարույց էջերը թերթել և փորձել հասկանալ, թե իսկապես որտեղից են գալիս և ուր են գնում։ Մենք նախորդ հաղորդումներում բազմաթիվ անգամներ շեշտել ենք այդ փաստը, որ մեր ժողովրդի պատմությունը եղծված է, և մեր ժողովրդի պատմության նկատմամբ դավադրություն է տեղի ունեցել, և հաճախ դա տեղի է ունեցել ոչ միայն օտարների կողմից, այլ նաև մեր ժողովրդի սերունդները դաստիարակելու պատասխանատվություն կրող այն շերտի կողմից, որոնք կանչված են եղել իսկապես սերունդ դաստիարակելու։ Ես չեմ մանրանա բազմաթիվ խնդիրների մեջ, ես միայն մի հարց եմ իմ առջև դրել և այդ հարցի պատասխանն եմ փորձել գտնել իմ համար և գտել եմ, և դրանով է, որ ուզում եմ կիսվել բոլորիդ հետ։ Մասնավորապես խնդիրը սա է, որպես հոգևոր անձ հիշեցնեմ, որ փորձում եմ հասկանալ, արդյոք մեր ժողովուրդը Նոյից մինչև Աբրահամ եղած այդ ժամանակահատվածում չի եղել Աստծո առջև լուրջ պատասխանատվություն, քահանայական պարտավորություն կրող ազգ։ Նախորդ հաղորդումներին մենք խոսել ենք մեր ժողովրդի ծագումնաբանության մասին, խոսել ենք Արամ արքայի մասին, անվանադիր մեր նահապետ Արամի մասին, այնուհետև հայտնաբերեցինք մեր համար մի շատ կարևոր պատմության մեջ մի շատ կարևոր էջ, որը անտեսված էր խորենացու կողմից, բայց դրա մանրամասնությունների մեջ մենք գնացինք և այսօր էլ կշարունակենք։ Խոսքը վերաբերում էր հայտ նահապետի մյուս որդու մանավազին։ Մանավազի մասին շատ քիչ տեղեկություններ է հաղորդում խորենացին, և առհասարակ պատմագրության մեջ էլ բնականաբար այս անձի մասին շատ քիչ տեղեկություններ կան, սակայն այն էլ ինչ որ կա, մեզ գալիս է ապացուցելու, որ հենց մանավազի սերունդն էլ եղել է հայկական լեռնաշխարհում առաջին
Աստվածահաճո ընթացքը ապրած քահանայական սերունդը, որը հետագայում թագավորական քահանայություն է ստեղծել միտանի թագավորություն անունով։ Սակայն դրանց մասին ավելի մանրամասնորեն հետագայում էլի կխոսենք, այժմ պարզապես ես ուզում եմ շարունակել մեր նյութը այնտեղ, որտեղ կանգ ենք առել։ Մասնավորապես մենք խոսեցինք այն մասին, որ քրիստոնեությունը Հայաստանում պետական կրոն ընդունելուց հետո առնվազն 70 տարվա ընթացքում մեր երկրում այնպիսի իրադարձություններ տեղի ունեցան, որ բնականաբար Աստծուն անհաճելի էին, և Աստված իր ձեռքը վերցրեց մեր ժողովրդի, մեր պետականությունից, և մենք հանդիպեցինք բազմաթիվ ավերածությունների, ընդհուպ մինչև պետականության կորուստյան հասանք, և այդպես մեր հայ ժողովրդի ոդեսականը մինչև այսօր շարունակվում է։ Մի բան է, երբ որ անդադ իլյուզիաներով տարված կամ ավելորդ ասենք սնապարտության կամ հպարտության դրսևորումներով ազգին անընդհատ կերակրում են, բայց մեկ այլ բան է, երբ որ դու դեմ հանդիման ես դուրս գալիս ճշմարտությանը, և այնտեղ քեզ համար բացահայտվում են իրողություններ, որոնց մասին դու նույնիսկ չէիր էլ կարող քո մտքով անցկացնել։ Այսպիսով ինչ է տեղի ունեցել 4-րդ դարի սկզբներին հայ ժողովրդի կյանքում։ Քիչ առաջ մենք արդեն նշեցինք, որ մեր ժողովրդի կյանքում պատմական շրջադարձային փուլ էր 4-րդ դարը, որովհետև առաջին քրիստոնեությունը կրոնի է վերածվում մաքուր աստվածապաշտության ծխացող փլատակների վրա։ Երբ որ քրիստոնեությունը Հայաստանում մինչև պետականորեն կրոն ընդունելը, հալածական մաքուր առաջի դարի նման աստվածապաշտության ընթացք էր իրենից ներկայացնում, այս մասին մենք ոչ մի տեղեկություն գրեթե չունենք, վավերագիրներ չունենք, թե ինչպես է իսկապես այս մաքուր աստվածապաշտությունը ավերվել և դրա փոխարեն ստեղծվել է կրոնական դոգմաներով, քարացած սկզբունքներով, այսպես կոչված ազգային մի եկեղեցի, որը հետագայում մեր ժողովրդի համար ինչ-որ իմաստով պետք է լինի փորձություն։ Երկրորդ, Դանիել քոր եպիսկոպոսի խեղդամահ լինելը Տիրան թագավորի հրամանով։ Այս մասին Փաստոս Բյուզանդը մանրամասնում է, խոսելով այն մասին, որ Տիրան ինքը, այս քոր եպիսկոպոսը, զորքի առջև կանգնած մարգարեանում է հայ ժողովրդի մասին, ապագայի մասին, Տիրանը հրամայում է, որպեսզի նրան խեղդամահ անեն հենց զորքի առջև։ Խեղդամահ արվելուց առաջ նա վերջին մի քանի մարգարեական խոսքերն է ասում, որ այս ազգեցիրության կլինի աշխարհով մեկ, իր տունը ավեր կլինի, բայց ուրիշների տունը կսարքի։ Երրորդ, աղանդավորների անվան տակ անհաշիվ սուրբերի սպանդ է տեղի ունեցել աղանդավորությունը վերացնելու պատրվակով։ Այո, նման բան տեղի է ունեցել մեր երկրում, և դա մեծ եռանդով ու նախանձավորությամբ կատարել է թագավորը եկեղեցու հետ միասին։ Չորրորդ, նախարարական տների տոհմերի բնաջնջումը, որոնցից մեկի մասին մանավազյանների մասին արդեն խոսել ենք։ Ուրեմն եղբայրասպան կռիվները Հայաստանում երբեք էլ նորություն չեն եղել, և դրանք շարունակական են եղել ցավոք սրտի։ Պառակտված այս իրավիճակը ենթադրում էր մի բան, որ մեր ժողովուրդը չի առաջնորդվել այն արժեքներով, որի իբր թե կրողն է եղել և աշխարհում հրճակել է որպես քրիստոնեությունը առաջինը ընդունած, պետականորեն առաջինը ընդունած ազգ։ Արդյունքում 387 թվականին Աստված հայոց պետականությունից իր ձեռքը վերցրեց, և Հայաստանը բաժանվեց Պարսկաստանի և Բյուզանդիայի միջև։ Նորից ուզում եմ այնուամենայնիվ ետ վերադառնանք Քրիստոսից առաջ 3-րդից 2-րդ հազարամյակ։ Այս բաժնում կփորձենք ցույց տալ Տուրուբերյան աշխարհի հարկ գավառի կապը միտանի թագավորության կամ հուրիների թագավորության հետ։ Հայկական լեռնաշխարհը սուրբ օրենքների երկիր լինելուց բացի, տրամաբանությունը ենթադրում է, որ նաև այդ սուրբ օրենքները սովորեցնելու և տարածելու առաքելություն ունեցող քահանաներ էլ պետք է ունենար, և այո, քահանաներ էլ մատակարարել է աշխարհին, ինչպես որ արդեն ասել ենք սկզբում։ Կրկին եկեք հիշենք, թե ինչ էր նշանակում մանավազ անունը. մեկ բազկով օժտված։ Համոզված եմ, որ իմաստային նշանակությունը պահպանելով, այս անվանումը փոխարկերպել է մանավազը, վերանվանվում է մի տուն կամ մի տանի անունով, որը նույնպես իր մեջ միավորիչ նշանակություն է ձեռք բերում, սակայն չի մոռացվում տոհմական նահապետական անվանումը։
Manavas, vor nankam artahaitvats e Surp Girkum mini takhavorutyun anunov. Այս մասին արդեն մենք հիշատակել ենք, որ Մանավազի անունը մնաց այդ և մերձակա գավառների վրա և հարավում հայտարարվեց որպես տուն Մանավազյա կամ Մինա։ Մեկ բազուկ, Մանավազ, Մանավազ, մեկ բազկով օժտված անվան փոխարեն, հետագայում նրանք հայտնի են դառնում տուն Մինա կամ Միտուն, Միտանի անուններով, որոնք իմաստային արժեքով էլ պահպանում են նախկին նշանակությունը, այսինքն ինչպես մեկ բազկով միաբան լինելը, Եվ մեկ տան միտանի միտուն լինելու գաղափարը համարժեք են դառնում, մանավանդ որ այս երկու անուններն էլ աշխարհագրական նույն երկրամասին են վերաբերում։ Եվ միջալոց այստեղ ես նշեմ, որ այն քարտեզները, որոնք գծում են միտանի թագավորությունը ցույց տալու համար, թե որտեղ է գոյատևել, որտեղ է տեղաբաշխված եղել այդ թագավորությունը, շրջանառության մեջ դրված քարտեզներից, որոնցից դուք հիմա օգտվում եք, բնականաբար դրանք սխալ քարտեզներ են, Եվ կան ավելի ճիշտ քարտեզներ, որ արևմուտքում են հրատարակում, որ ամբողջ հայկական լեռնաշխարը, Վանալիչի շրջակայքը եւ միջև Քանան եւ միջագետքի ստորին հատվածները իրոք միտանի թագավորության տիրապետության տակ են եղել։ Միջներ դու քարտեզներում կհանդիպեք մի փոքրիկ տարածք։ Ասեմ ձեզ նաեւ, որ մշակութապես այս բոլոր թվարկածես աշխարհագրական տարածքներում միտանի թագավորության մշակույթը Բավականին շատ տարածված է եղել եւ հնագետները հայտնաբերել են եւ արդեն իսկ արեմուտքում հստակ խոսում են գիտնականներն այդ մասին, որ միտանի թագավորությունը եղանակ է ստեղծել ամբողջ միջագետքում եւ փոքր Ասիայում։ Ուրեմն միտանի թագավորությունը, ինչ որ թվագրվում է 16-րդ դարից, սա իրական չէ, սա ճիշտ չէ եւ արդեն իսկ ես աղբյուրներից հայտնաբերեցի, որ Իմ վարկածը հաստատվեց, ես կարծում էի, որ Մանավազը պետք է որ ապրած լիներ 2004-2300 թվականներին եւ Միտանին այդ թագավորությունը պետք է ստեղծված լիներ հենց այդ ժամանակից, այդպես էլ եղել է եւ Միտանի թագավորությունը թվագրվում է հենց այդ թվականներով նշված ըստ տարածներում։ Գիտնականները այդ ժամանակաշրջանին վերաբերյալ ասում են, թե իբր Միտանի թագավորություն չի եղել, փաստերը խոսում են ճիշտ հակառակի մասին։ Այսպիսով, քանի որ արդեն մենք սահմանների մասին էլ խոսեցինք միտանի թագավորության, մի քանի խոսքով, ինչպես խոստացել էին, պիտի անդրադառնամ այս հարցին, թե ինչու խորենացին Մանավազի մասին քիչ տեղեկություն է մեզ հաղորդում եւ ինչու ընդհանրապես մենք Մանավազի մասին քիչ տեղեկություն ունենք։ Սա բացատրվում է մի պարզ հիմնավորումով. ոչնչացնելով տոհմի արական սերունդը, արշակունիները եւ կրոնական առաջնորդները, հոգևոր առաջնորդները երկրի, որ արել են խնամքով, նրանց ազգաբանությունը Մանավազյանների ամբողջովին ոչնչացվել է նույնպես, ոչ միայն սերունդն է ոչնչացվել, այլ նաև ազգաբանությունը, նրանց մասին եղած հիշատակությունները, որպեսի չհիշատակվի նրանց անունը, սա եղել է բարբարոսների գործելաոճը։ Ահա թե ինչու խորենացին որքան էլ ցանկանար այս տոհմի մասին ավելին չէր կարող ասել։ Այսպիսով Մանավազյանները ստեղծում են Միտանի պետությունը, որի սկիզբը կենտրոնը սկզբում եղել է Հարքը, հետագայում Վաշուգան է։ Այս վերջին մայրաքաղաքի անվանումն արդեն ցայտուն կերպով խոսում է այն մասին, որ ինչպես միջնադարում հայտնի Մանասկերտը, որ նախկինում Մանավազակերտն է, հետագայում այս նոր կառուցված մայրաքաղաքն էլ Վաշուգան է, պետք է հայերեն կարդալ, Բազուգան է, որ ճիշտ Մանավազի մեկ բազկի խորհրդով արմատը բազուկ պահպանում է իր մեջ։ Ինչպես որ մենք ապացուցեցինք, որ Մանավազը, Մանաբազ կամ մեկ բազուկի մասին է խոսում, մեկ բազկով օժտվածի մասին, այստեղ նույնպես մայրաքաղաքը մենք տեսնում ենք Վաշուգան է, ՎԲ-ի փոխակերպման հնչյունային պետք է կարդալ Բազուկան է։ Ինչ էր այս մայրաքաղաքի անունը խորհրդանշում։ Բնականաբար բազուկը պետք է լիներ մի տեղում, ուժը պետք է կենտրոնացած լիներ մի տեղում, եւ հենց այդպես էլ մայրաքաղաքը կոչվել է։ Այսպիսով ստացվում է, որ Մանավազյանները հավատարմորեն իրենց տոհմանունը, ինչպես միջնադարում, բնակավայրերի վրա բազմաթիվ անուններով պահպանել են հնում նույնպես, այդպես է եղել Բազուկան է, Վաշուկան է փոխակերպմամբ, ասենք հնչյունային փոխակերպմամբ անվանումը։ Կրկնում ենք, որ Հարք գավառը հայկական լեռնաշխարհում հեռավոր անցյալում քահանայական ամենահին գավառներից մեկն է եղել, եթե ոչ միակը։ Այնուհետև այդ ժառանգության շարունակողները Միտանի հարիները կամ հուրիներն են եղել։
Հուրիներ արեմտյան գիտական աշխարհում հայտնի են որպես հուրիներ կամ հարիներ, իսկ ռուսական կիրառման մեջ խուրիներ, քանի որ ռուսները հհնչուն չունեն, նույնպես ինչպես հետեր տերմինը հետիտների փոխարեն կիրառության մեջ են մտցրել։ Իսկ նույն հետիտները սուրբ գրքի քետացներ անունով են հայտնի։ Միտանի ժողովուրդը հայտնի է որպես հարի կամ հուրի անունով։ Այս երկուսն էլ հոգևոր նշանակության մասին են փաստում։ Մեկը հայրերից ավանդվածը պահողներ, մյուսը արևային։ Վիկիպեդիայի մինչ է գրված այս մասին։ Հուրիներ կամ հարիներ, արարցիներ, նաև հուրիներ, խուրիներ, սուբարիներ։ Հնագույն էթնիկ խումբ առաջավոր Ասիայում։ Մեր թվակությունից առաջ 4-րդից 3-րդ հազարամյակներում բնակվել են հյուսիսային միջագետքում, հայկական լեռնաշխարհում և Անդրկովկասի հարավային շրջաններում։ Խնդրեմ, Վիկիպեդիայում թվագրվում է այս ժողովրդի գոյությունը 4-ից 3-րդ հազարամյակով։ Մեր թվակությունից առաջ 3-րդից 2-րդ հազարամյակներում տարածվել են միջերկրականի արևելյան ափերը մինչև Պաղեստին։ Այստեղ հայտնաբերվել են հայկական լեռնաշխարհի մշակույթի նման մշակույթ, այսպես կոչված Գիրբեթ-Կերաքյան մշակույթը։ Եփրատի վերին հոսանքի շրջան, ուր ապրել են խեթալովյացների հարևանությամբ, Ասորեստան և Բաբելոն։ Մեր թվակությունից առաջ 16-ից 13-րդ դարում խուրիները հյուսիսային միջագետքում ստեղծել են Միտանի պետությունը։ Այսպիսի անհետետ իբր բովանդակային առումով սպառնիչ պատասխան են գտել որոշները և տեղադրել Վիկիպեդիայում։ Էդմոն Խոշուրջյանը 60 բան բառ հուրիներից է գտել, հար և նման համարժեք այսօրվա հայերենին։ Այո, ինչ լեզվով են խոսել հուրիները։ Լեզվաբան Ռաֆայել Իշխանյանը և արևմտյան շատ գիտնականներ, լեզվաբաններ գտնում են, որ հուրիները հենց տիպիկ հայկական բարբարներից մեկն է եղել։ Հիմնավորել են հայերեն լեզվի հետ ունեցած առնչությունները։ Ահա մի քանի բառեր. Ան՝ բարբարային, վերցրու, ալախինի, աղախին, ամա՝ մայր, իզուվե՝ խնձոր, էդի՝ էծ, այծ, փասխ՝ փոցք, ծուվե՝ ծով, խարխար՝ խարխլել և այդպես շարունակ։ Ինչպիսի կարգ է ունեցել Միտանի թագավորությունը։ Միտանի թագավորությունը ֆեդերատիվ պետական կառուցվածք ուներ։ Միտանիում ազգակիցներին չէր կարելի ստրկացնել, արմենոիդ են եղել, նրանց մեծ մասը սեմիտացվել է։ Թագավորները ընտրվում էին նաև քրմերը, ինչպես Սուրբ գրքում գրված է, որ վիճակ էր գցվում քահանայապետի ընտրության համար։ Հուրիները աստվածաշնչում հայտնի են քոռեցիներ անունով։ Հայկյան Արամը ողջ միջագետքը տալիս է Կադմոսի սերունդի ներկայացներին, իսկ Սիսակի սերունդին արևելքը, իսկ բուն երկիրը հանձնում է իր որդուն Արա Գեղեցիկին։ Եվ այստեղ կարող է հարց առաջանալ. այդ դեպքում ուր մնաց մանավազը։ Բանն այն է, որ մինչև Միտանի թագավորության ձևավորումը որպես քահանայական թագավորություն, մենք որևէտեղ չենք տեսնում հիշատակված նրա անունը, սակայն միանշանակ հետագայում պարզ երևում է, որ հարկը, որ հայկը ժառանգել էր տվել մանավազին, նրա սերունդը պետք է լիներ հոգևոր արժեքների տարածողը, և հետագայում աշխարհիկ իշխանության ավելի թուլանալու պայմաններում Միտանի թագավորությունը նաև քաղաքական իշխանությունն է իր վրա վերցնում։ Երրորդ հազարամյակի կեսերից սկսած առնվազն 400-ամյակ ողջ տարածաշրջանում տեղի են ունենում բազմաթիվ ցեղերի տրոհումներ։ Սրա պատճառը կարող է լինել կրապաշտության ահագնացող ալիքը, որը ապացուցված է հայկական լեռնաշխարհում բրոնզեդարյան ժամանակաշրջանի կուրքերի առատությամբ։ Ինքս է լնագետ լինելով մտածում է, թե լավ, եթե մենք սրբազնագույն մի հոգևորական ընթացք ունեցած երկիր ենք եղել, ապա որտեղից այդքան կրապաշտության էլեմենտներ, որ բրոնզեդարում հատկապես առատորեն հայկական լեռնաշխարհում հայտնաբերվում է։ Բանն այն է, որ մենք այս հրա պատասխանը կարող ենք նաև գտնել հենց թեկուս աստվածաշնչի թագավորած գրքերից, որտեղ մենք տեսնում ենք, որ մի թագավոր իշխանության գլուխ անցնելուց ինչպես է կրապաշտությանը զարկ տալիս, մյուսը ինչպես է գալիս և կուրքերը ոչնչացնում։ Այդպես էլ մեր երկրում է եղել և երբեք դա չի դադարել։ Կրապաշտության և ճշմարիտ աստվածապաշտության միջև պայքարը շատ մեծ է եղել։ Հենց և այն, ինչ որ հայտնաբերվել է կրապաշտության հետքերը, սա դեռ չի խոսում, որ ամբողջ ժողովուրդն են կրապաշտ եղել։ Բանն այն է, որ մաքուր աստվածապաշտությունը իրեղեն ապացույցներ չէր կարող թողնել, և բնականաբար այդ իրեղեն ապացույցների բացակայությունն էլ հենց խոսում է այն մասին, որ ճշմարիտ աստվածապաշտություն մեր երկրում եղել է, որովհետև նյութապես այն չի արտահայտվել։ Այսպիսով շատ
այդ պայքարի ընթացքում բազմաթիվ հուրիներ, մաքուր աստվածապաշտներ բնականաբար պետք է որ իկրապաշտության հաղթանակի պայմաններում լքեին երկիրը եւ տարածվեին երկրի չորս կողմում եւ դա փաստ է որ քանանու երկրում կային հուրիներ, միջագետքում կային հուրիներ եւ փոքր ասիայում կային հուրիներ եւ այս քանայական կաստան փաստորեն հալածվելով կամ տարբեր պատճառներով մի դեպքում խաղաղ պայմաններում գուցե եւ պահանջված լինեին այս քահանաները մի տանի հզորության գագաթնակետին հասած լինելու ժամանակ եւ հենց իրենք էլ գնային եւ այդ երկրներում կրապաշտության դեմ պայքար մղեին, մյուս դեպքում հալածված հուրիները կարող են լքել հայկական լեռնաշխարհը եւ ցիրության լինել աշխարհով մեկ. Առաջինի փաստի մասին է հենց խոսում Հիքսոսների արշավանքը, որ տեղի է ունեցել Քրիստոսից առաջ 18-րդ դարում թերևս եւ այս Հիքսոսների արշավանքը, որ ուղղված էր դեպի Եգիպտոս, իմիջալուց ասեմ, որ քանանում բնակվող հենց հուրիներին էլ իրենք հենց հուրի էլ անվանել են եգիպտացների իրենց հիերոգլիֆներում։ Եվ հույների թակավորությունը, որ բավականին երկար իշխում է Եգիպտոսում, մեկ աստվածության պաշտամունքի կարգ է հաստատում այնտեղ, երբ մայրաքաղաքը Ավարիս սա խոսում է այն մասին, որ այո, նաև մի տանի թակավորությունը ռազմական արշավանքներ կատարելով հոգևոր մի տեսակ դաստիարակի դեր է կատարել հեթանոս ազգերի մեջ։ Մինչև Հեսուի կողմից քանանը նվաճելը, քանանի ժողովրդների մեջ հուրիները բավականին մեծ հեղինակություն են վայելել։ Հրեա պատմաբանների ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ այս հուրիները իսկական քահանայական կաստ են եղել Պաղեստինում, հար և նման խեվտասների համար գրված քահանաների կարգ ու կանոնին։ Այսինքն այն, ինչ որ մենք Հեվտացից գրքում կարդում ենք պահանջները քահանաներին, ուղված այդ նույն պահանջներով էլ մի տանի թագավորության հուրիները, այդ քահանաները, քանանում իրենց քահանայական ծառայություններն են վարել, սկսած մարմինները սափրելուց, լվացումներից, արտաքին ու ներքին հանդերձանքների և անգամ կենցաղային իրերի օգտագործումով։ Հնագիտական պեղումները վեր են հանել Պաղեստինում այնքան նյութական մշակույթի ապացույցներ, որ պրոֆեսոր Եսայանի քուր Արաքսյան կոչված մշակույթի թեզը վաղուց արդեն հնացած եղել։ Հիշեցնեմ, սա ինչ էր նշանակում։ Եսայանը գտնում էր, խորհրդային տարիների պրոֆեսոր էր, գտնում էր, որ իմ ամբիոնի վարիչը համալսարանի, գտնում էր, որ քուրից մինչև Արաքս է ձգված այն մշակույթը, որ ինքն անվանեց քուր Արաքսյան մշակույթ բրոնզեդարյան ժամանակաշրջանի, որ դրանից ենկոմ չի տարածվել։ Այնինչ արդեն պեղումները առատ նյութ տվեցին գիտնականներին և եկան այդ համոզման, որ հուրիների մշակույթը տարածվում է մինչև հյուսիսում Ղրի, Մերձևծովյան տափաստաններ, հարավ արևելքում միջերկրական ծով, միջագետ և ողջ հայկական լեռնաշխարհը բնականաբար, և սա խոսում է այն մասին, որ եթե ժամանակին ինչ-որ թեզ է առաջադրվում և վերջակետ դրվում, դա տեղին չէ, այլ պետք է հետագա ուսումնասիրություններով ավելի փաստվի տվյալ հիմնավորումը։ Մի քանի խոսք հուրի փերի բարակապակցության մասին։ Փերի բարը առաջացել է փարախ բարից, որը տաճար բարի հոմանիշ է եղել հուրիերեն։ Անգամ Հրեաչա Աճարյանը իր արմատական բառարանում նշում է, որ փարախ նաև նշանակել է եկեղեցի։ Իսկ տաճարները բնականաբար շատ գեղեցիկ պետք է կառուցված լինեին, որպես աստու բնակարան։ Նույն Աճարյանը թեպետ հուրի բառը որպես Սևաչա գեղեցկուհի արաբերենից փոխարյալ է համարում, բայց իմ համոզմամբ այն բնիկ հայերեն բառը և ծագում է հենց հայերենից։ Այսպիսով հուրի փերի նշանակում է Աստծո տաճարի սպասավորի գեղեցկություն, որն այն ժամանակ բնականաբար շքեղ տեսք ունեցող տաճարի սպասավորներն են ունեցել։ Ավելորդ չի լինի ասել, որ արձանագրությունների մեծամասնությունը հուրիերեն լեզվի հենց սկսում են արևային կամ հուրի անվանումով, այսինքն թագավորները հետագայում էլ ցանկանալով ընդգծել իրենց ազնվազարմ լինելը, արևային հուրի անվանումներով են իրենց կոչել։ Արևային ասել է, թե աստվածային։ Հուրիին նմանվելը ցանկալի է եղել բոլորին, այդ իսկ պատճառով, ոնց որ հուրի փերի լինես արտահայտությունը հոգևոր դասի միակ գեղեցկագույնի հետ նմանեցնելու համարժեք արտահայտություն է եղել։ Այժմ ես ուզում եմ արևմտյան խոշոր հնագետներից, գիտնականներից մեկի վկայությունը ներկայացնել ձեզ, որը խոսում է Սուրբ գրքի մասին։ Եվ Սուրբ գրքի մասին խոսելու ժամանակ, արժևորելու ժամանակ նա ասում է, որ իրոք մենք
Շատ ենք պարտական Աստվածաշնչին, որը ազգերի ու ժողովուրդների մասին ամենաճշգրիտ տեղեկությունն է հաղորդում եւ պահպանել է այնպիսի տեղեկություններ, որ շատ քրիստոնեական առհասարակ ավանդական եկեղեցիների հետևորդները բացի հրեաներից ուրիշներին չեն տեսնում դրանց մեջ։ Այս բացը ինքը լրացնում է եւ խորհուրդ տալիս, որ ավելի ուշադրությամբ զննել Աստվածաշունչը տեսնելու համար, որ մինչեւ հրեաների ընտրվել թե ինչպիսի, ասենք, ժողովուրդներ են եղել Աստծո կողմից իրոք ճանաչված, ընկալված որպես բարեպաշտներ։ Վերջերս Հեթերի եւ Եբրայեցիների միջև հաղորդակցության մասին է վկայում արձանագրության մի քանի տեքստի վերծանումը, ասում է Հովները, մասնավորապես որտեղ խոսվում է պարտքերից ազատելու գաղափարի մասին, ինչը նույնպես առաջ է քաշվել Մովսեսի կողմից եւ վերագրվում է Մովսեսին։ Այս սկզբունքը, սակայն, գտնվել է առաջավոր Ասիայի հյուսիսային սահմաններում ապրած հզոր Հեթերի կողմից, կիրառված Քրիստոսից առաջ 13-րդ դարում Իսրայելի կազմավորման ժամանակից էլ դեռ վաղ։ Այդ տեքստը ընդգծում է Եբրայեցիների եւ այլ ժողովուրդների հետ սերտ կապերի մասին։ Տեքստը վերջերս հրատարակվել է Գերմանիայում, դրանց մի մասը Չիկագոյի Խեթական բարարանում, որը Հովտերը եւ Մարգարետ Բլեյքը Արևելյան ինստիտուտի գիտաշխատողները խմբագրում են։ Եկլեզվյան արձանագրության հուրիերեն եւ հեթիթերեն լեզուներով հետեւյալն է մասնավորապես նշվում, թեպետ շատերը գտնում են, որ շատ սուրբգրային գաղափարներ միայն եբրայեցիներին են հատուկ, գիտնականները հրաշալիորեն հավաքում են ապացույցներ, որոնք վկայում են, որ առաջավոր Ասիայի մի ժողովուրդները նույնպես ունեցել են աստվածահաճո բարքեր։ Մենք բոլորս էլ գիտեինք, որ Աստվածաշունչը միջազգային գիրք է, ասում է Հովները, ինչը արտահայտում է կյանքի բոլոր ասպեկտները, սակայն երբ հայտնաբերվում են այսպիսի տեքստեր, մենք սկսում ենք հասկանալ, թե որքան փոխկապակցված են եղել մարդիկ Աստվածաշնչյան ժամանակներում։ Հովների խոսքերով հուրիները, հետիտների հարևան ցեղակիցները, հավանաբար ունեցել են շատ ավելի սերտ կապեր եբրայեցիների հետ, քան հետիտները։ Երկու ժողովուրդների հիշատակումը, սուրբ գրքի քորեցիներ եւ հեբուսացիներ հավանաբար եղել են հուրիներ, այս փաստը խոսում է այն մասին, որ իսկապես քանանում դեռևս Իսրայելի ձևավորման ժամանակից ի վեր, այդ պետության կազմավորման կամ ժողովրդի ձևավորման պահից ի վեր, այնտեղ ուրիշ ժողովուրդ, ուրիշ մշակույթ է գոյություն ունեցել, որոնք ապշեցնում են իրենց աստվածահաճո կենցաղվարությամբ եւ ավելին համապատասխանում են սուրբ գրքի այն կարգին, որ Աստված սահմանել է մարդուն իր հետ հարաբերվելու։ Այստեղ մենք հանդիպում ենք արձանագրություններից մեկի մեջ գտնված քանանում Աբդու Հեպա հեբուսացների թագավորի մասին, որ Երուսաղեմ քաղաքում է կառավարել, գուցե եւ հենց ինքն էլ հիմնադրել է Երուսաղեմը։ Աբդու Հեպան կառավարել է Դավիթ թագավորից 300 տարի առաջ։ Սա խոսում է այն մասին, որ հեբուսացիները, որ հաբեթականներն են հենց, հեբուսացիններ կամ հաբեթացիներ, նույն անվանումը կարող էր տրվել հայկական լեռնաշխարի հետիտների հետագայում որպես կրապաշտության հասած հաբեթի երկրպագությունը, որ ես արդեն մի առիթով ասել եմ, որ հայտնաբերվել է նաև Հեբատ անունով աստվածության արձանիկը, այսինքն հաբեթին աստվածացրել են եւ պաշտել են, եւ ահա Երուսաղեմը հիմնադրել է Աբդու Հեպա, բայց այստեղ մենք պետք է ոչ թե նշենք այն մասին, որ այստեղ կրապաշտության հետ կապ ունենք, ոչ, այլ Աբդուն ուղղակիորեն իր ծագումն է նշում, որ ինքը ծագել է Հեպայից կամ Հաբեթից։ Ահա թե ինչու նաև հետագա ժողովուրդները կոչվել են հեբուսացիներ, այսինքն հաբեթացիներ։ Եվ ինչպես արդեն նշեցի, Դավիթը, երբ որ Երուսաղեմը նվաճում է, նա նվաճում է հեբուսացիներից, սակայն Սուրբ Գիրքն ասում է, որ հեբուսացիներին նա չոչնչացրեց, նրանք շահունակեցին ապրել Իսրայելի հետ միասին կողք կողքի։ Ավելորդ չէ լինի նշեմ նաև, որ Արիան կամ Ուրիան կամ Արան, որին սպանել տվեց Դավիթը եւ կնության վերցրեց Ուրիայի կնոջը, Սուրբ Գրքում Ուրիա, ազգությամբ եղել է հայ, պիտի ասեմ, որ Ուրիայի կինն էլ ազգությամբ հայ է, որի մասին հետագայում էլի կխոսենք, այսինքն հեբուսացի եղել։ Իսրայելացիները, քանի որ արդեն Աստծո հետ հաղորդ եղող ժողովուրդ են եղել, հեբուսացիների մեջ նրանք տեսել են նույն արժեքները կրող ժողովրդի եւ նրանք կարողացել են համատեղել իրենց կյանքը։ Քանի որ Աստվածաշնչյան պատումներին ծանոթ են մեզանից շատերը եկեղեցում կամ ժողովարանում, մենք ենթագիտակցորեն առանց հասկանալու բաժանում ենք դրանք հնագույն արմատներից,
ասում է հովները եւ մենք այդպես ենք ընդունում որովհետեւ գնահատում ենք նրանց բարոյական ուսմունքները որպես ժամանակներից դուրս եղող ճշմարտություններ սակայն սխալ կլիներ չտեսնել աստվածաշնչյան արտահայտումների հստակ ձևերը որոնք կապված են կոնկրետ համապատասխան մարդկանց խմբերի եւ որոշակի աշխարհագրական եւ ժամանակագրական պայմաններում Այժմ ես ուզում եմ բերել մի քանի օրինակներ, որոնք հար եւ նման են Սուրբ Գրքի պաշտամունքային կարգին։ Բերեմ այդ օրինակները՝ Քավության փրկագնման սկզբունքը, որը հանդիպում է հեթիտների տեքստերում։ Այսինքն, մինչև Մովսեսով հնգամատյանը գրվելը, մասնավորապես Ղևտասների գիրքը գրելը, հեթիտների տեքստերում մենք հանդիպում ենք Քավության փրկագնման սկզբունքի գաղափարին։ Քավության նոխազի խնդիրը կար եւ մեղքի թողության հասկացողությունը կար։ Մինչև վերջերս այն կարծիքներ տիրում, որ իրոք մենակ Մովսեսն էր, որ գրել էր այդ կարգը, սակայն մենք տեսնում ենք, որ դա միակը չէր։ Նման քանայական կարգ եղել է հույների մի տանի թագավորությունում, ինչպես ասացինք, որի կրկնօրինակն է կարծես հանդիսանում Ղևտացիս գիրքը։ Այս մասին առաջին անգամ բարձրաձայնել է հեթիտագետ Արևելյան ինստիտուտի պրոֆեսոր Հարի Հոֆները, շեշտում է։ Մեջբերեմ նրա անչափ ուշագրավ հայտնագործությունները, որոնք գալիս են ապացուցելու որ այո հայերը մինչ Աբրահամի ընտրվելը աստծո կողմից ընտրված են եղել որպես սուրբ օրենքների պահապաններ։ Ահա դրանք, այդ օրենքների, ասենք հուրիների օրենքներից մի քանի օրինակներ։ Հեթիտների եւ հուրիների փրկագնման հղումը կատարված է պարտքերից ազատագրվելու մասին երգից։ Հուրիերեն հատվածում Թեշուբ Աստվածը եւ թե ինչի Թեշուբ դրա մասին առանձին խոսենք եւ կվերցանենք այդ աստծո անունը։ Չշփոթեցնից ես այդ հանգամանքը, թե ինչու պետք է Սուրբ Գրքում մենք Եհովա Աստված բառը հանդիպենք, սակայն մենք խոսում ենք մեր հայ ժողովրդի թագավորական քահանայության նախնիների մասին եւ նրանց մոտ հիշատակվում են աստվածները մի քիչ կամ Աստծո անունը մի քիչ այլ անունով, ասեմ ձեզ, որ Տերը, երբ որ խոսում է իր ժողովրդի հետ, ասում է, որ ինքը ուրիշ ազգերին ուրիշ անուններով հայտնի է եղել, բայց Իսրայելին հայտնի է եղել Եհովա անունով։ Այսպիսով անունը դեռ չի նշանակում, որ կարող է բնութագրել ճշմարիտ Աստծո ինքնությունը, քանի որ Աստված մարդկությանը ներկայանալու անունի կարիք չունի, անունը հավասարների մեջ տարբերություն դնելու համար է։ Սակայն ինչ խոսք կա մեկ անուն, Աստծո անունը, որը ոչ ոք չգիտի, եւ դա հայտնության գրքում գրված է, որ միայն նրանք իմանան, որոնց ճակատին կգրվի այդ Աստծո անունը։ Իսկ Աստծո անվան 60 հատկանիշներ կարող եք դուք Սուրբ Գրքում հանդիպել եւ դրանք բոլորն էլ կարող են Աստծո անուն կոչվել։ Ուրեմն Աստծո անունի հանդիպումները Սուրբ Գրքում դրանք հատկանիշների անուններ են եւ ոչ թե բուն Աստծո ինքն անվանումը, որը նորից եմ կրկնում, հայտնության գրքում ասում են, որ ոչ ոք չի գիտի այդ անվանումը։ Այսպիսով ես ուզեցի ապացուցել այն թեզը, որ Աստված Եհովա Աստված հայտնի էր Իսրայելին այդ անունով, սակայն օտար ժողովրդների մեջ նա հայտնի կարող էր լինել մեկ այլ անունով։ Ինչպես օրինակ Էբլայում հայտնաբերված արձանագրության մեջ հայերի կողմից, հուրիների կողմից պաշտված Էա Աստծո անունը շատ պարզ խոսում է այն մասին, որ մեր ժողովրդի մեջ այն հիշատակվել է Էա, պատահական չէ, որ Էն էլ հենց Էյություն բառով աստվածության, ասենք, խորհուրդն է իր մեջ Աբուբենի, ասենք 7-րդ տարը ինքը նշանակել։ Խոսելով անվան վերաբերյալ պիտի ասեմ մի կարևոր հանգամանք եւս։ Մինչև 19-րդ դարը Գրաբարյան աստվածաշնչում եւ այսօր էլ դուք Եհովա բառ չեք հանդիպի։ 19-րդ դարում Գրաբարից աշխարհաբար թարգմանելու ժամանակ էր, որ հայերեն աստվածաշնչերի մեջ Եհովա բառն ավելացավ։ Ամենուր դուք Եհովա Աստծո փոխարեն, այդ անվան փոխարեն Գրաբարում կհանդիպեք Տեր Աստված։ Շառնակենք, ուրեմն, բացի Քավության վերաբերյալ խոսելուց, բացի պարտքերի ներման մասին խոսելուց, մենք տեսնում ենք, որ այստեղ Թեշուբը խոսում է հետևյալ կերպ. «Ես ցրիվ կտամ քաղաքի վերի պատերը եւ աղբակույտի կվերածեմ», ասվում է այդ հատվածում։ Պարտքերի մարման արժեքը ընդգրկված է նաեւ Ղևտացիս 29-րդ գլխում, որտեղ Աստված Մովսեսին ասում է, որ ամեն հոբելյանական 50-րդ տարում պետք էր այդ կանոնը պարտքերը ներելու պահպանվել։ Եվ նույն ձևով հետիտերեն այս արձանագրության մեջ ասվում է, որ Թեշուբը հրամայում է վերացնել պարտքը Էբլայից 7 օրվա ընթացքում, եթե չներեն Էբլայի նրա պարտքերը, ապա Աստված խոստանում է, ես կկործանեմ Էբլան գահանիստ քաղաքը,
Ես կանեմ նրան մի այնպիսի քաղաք, որ կարծես երբեք էլ չի եղել։ Ես կքանդեմ Էբլայի շուրջ եղող Փարիսմը ինչպես մի կավանոտ։ Եվ Իսրայելի գերության տանելու, քշելու եւ Աստծո ձեռքը Իսրայելից հեռացնելու հենց պատճառներից մեկը կայանում էր սրանում, որ իսրայելացները չէին պահպանել նաեւ հոբելյանական տարվա այս 50-րդ տարում պարտքերի ներման կանոնը։ Վերջին հետազոտությունները ավելի ընդարձակեցին մեր հասկացությունը Աստվածաշնչի ժամանակից հետիտների վերաբերյալ։ Թեպետ հետիտները հիշատակում են դեռևս Աբրահամի մասին եղած պատմություններում, ծննդոց գրքում, սակայն աշխարհագրորեն եւ ժամանակագրորեն գիտնականների թվագրման հետ այն չի համընկնում։ Շատ գիտնականներ գտնում են, որ այս հետիտները հենց Ասորիկում վերաբնակվածներ են եղել, որոնց մայրաքաղաքը եղել է Հաթուսան։ Ահա հովներից մենք բերեցինք այս տեղեկությունները, մենք այստեղ կանգ կառնենք, որպեսզի շարունակենք մեր հետագա հնագույն շրջանի պատմության շարադրանքը և հաջորդ, ասենք, հաղորդումներում կներկայացնենք մի տանի թագավորության անկման ընթացքը, պատճառները և ցույց կտանք, թե մեր ժողովուրդը երբվանից սկսեց սայթաքել և իր առաքելությունը ձեռքից տվեց այսպես կոչված, և Աստված էլ ինքը որոշեց, որպեսզի իսկապես ուրիշ մի ժողովրդով իր որդին աշխարհ բերել, որովհետև այդպես էլ մարգարեաբար եղել էր, Սեմի կողմից պետք է Մեսիան աշխարհ գար, բայց չմոռանանք մի կարևոր հանգամանք, որ Տերը նաև խոստացել էր և այդպիսի մարգարեական խոստումունք ուներ Հաբեթը, որ Հաբեթը պետք է Սեմի վրաններում բնակվեր։ Սրա այլաբանական խորը իմաստը կբացահայտենք և կտեսնենք, որ այնուամենայնիվ Տեր Հիսուս Քրիստոսի աշխարհ գալը Իսրայելում միայն, ասենք, հրեական միջավայրի, այսպես կոչված, արդյունքը չէր, այլ այստեղ եղել է բավականին խորը, տիրոջ կողմից կանխամտածված հայ ժողովրդի առաքելության միաձուլումը հրեաների հետ ամբողջ աշխարհի փրկության գործը իրականություն դարձնելու համար։ Եվ դրա մասին մի փոքր արդեն ակնարկեցի, բայց նաև կխոսեմ այն մասին, թե ինչպիսի հայ գործիչներ են եղել և Աստվածաշնչում դրանց անունները գրված են և ինչքան Աստծո առաջին պատվական են եղել նրանք և ինչպես են նրանք հրեական կառավարությունը, պետությունը իսկապես որպես պետություն կարողացել պահպանել։ Հրեաները իրենց պատմության մեջ դեռևս սրա մասին չեն մանրամասնում, բայց Սուրբ գրքում դա հստակ գրված է, որ մեր ազգի ներկայացները ինչքան կարևոր դեր են կատարել Դավիթ թագավորի ժամանակից սկսած պետական կառավարման գործում Իսրայելում։ Այլ կերպ ասած, Իսրայելին պահպանելու գործընթացը Աստված հայերով է, որ ինչ որ ձևով իրականություն է դարձել։ Ահա այստեղ է նաև, որ մեր առաքելությունը այնուամենայնիվ չի վերանում և Աստված մինչև այսօր էլ մեր ժողովրդի նկատմամբ որոշակի ակնկալիքներ ունի։ Աստված բոլորիս հետ, մինչև նոր հանդիպ։